Bahanına kıvır nilan inçi çağırız. Ana bilir mi hat? Hanına kıvır. Ne desne kane hazar ne nilan zarda. Martikan tekne kah teknolog ne ban nilan arun tunok kamçın tunok asmente. Halam mi karasın tokos unin Nikolo. Muş mi karasın tokosu çunin. Yeter Nikolo'nun ne karasın tokosu ne? Prinsipalik denim mi hat? Davyeyi ban askatsın ne hanına kıvır. Vuşim ban, absolutely ki vuşim ban çünni. Ster gelkhavor hartsere iran archevin 4-5 hartsı vor dırvatsa yegel Nikolu piti et hartsere ka ban ira gortsi eli Artsakhi hogere het veradartsnelu Azerbaycanin Rusakan zorke hamnele her 2 yerot bazayi LGBT hamanki Hastat velistir bundan elna hastat velna tencha et banov hayar gelakan yekerutsu dem paykarna mekin dprost neris patmutsunden hanum hayots yekerutsu patmutsunden hanum hayos lezuna karchum chem haskanum incha katarunda inch en uzum asatsine veshnakan et martik karan miyor kanen asen migutse iras banavel chishtan elutsa batsatren eli mezisen. Բաց օրինակները պիտի ցույց տա իր ընտանիքի վրեն, իր կնոջ, իր երեխաների վրեն։ Օրինակները պիտի ցույց տա։ Եթե ես մի մարդու բանեմ ուզում սովորացնեմ, օրինակը ցույց եմ տալիս ինձ։ Ինչ LGBT համակ բերել ստեր։ Եկեղեցու սոս ցանցերում գրած էր կառավարությանը ինչ որ աղանդավորներին դիմել, որ եկեղեցումը թողեն ծեսեր կատարեն։ Առաքեզի, հա, 1700 տարվա մեր քրիստոնեական հավատքը բանը աղանդավորներ մեր եկեղեցիներում ձեսեր կատարեն։ Մի հատ ստեղ հիմնվել են հերիք չի 90-ական թվականներից, մի հատ էլ հլը մեր եկեղեցիներում ձեսեր կատարեն, հա իրանք։ Ու հետո ասում են, ինչի եք քաղաքացիության մեջ մտնում, մենք հանգիստ մեր գլուխները կախ թե Լևոն Տեր-Պետրոսյանի, թե Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի օրը գլուխներից կախ, մեզ համար գործը անում ենք, մի բան կարում ենք առնել, ծախել կամ շինարարություն ու բանում աշխատում ենք բան, ես ինչ օրի ենք 2 տարի է, ինչ գործ ունենք մենք քաղաքականության հետ, որ կան քաղաքականության մեջ մամուլակումներում բանում, որտեղ չեք կարում էլ ապրենք, ամեն անգամ ելույթումս ասում եմ, 20-22 կետանոց օրենքներ են ընդունել կառավարությունը անցկացրել, որ ես 4-5 ամիսա, որ ես հիվանդությունը տարածված է Հայաստանում, նախ հունվար ամսից է տարածված, հունվարի կեսերի, երկրորդ կեսերից, մեկ դրան փող ազատամարտիկի չեն օգնել, որպես ազատամարտիկի ընտանիք եմ ասում, մեկ դրան, ես իմ մի հատ բան եմ ընթերցելու, հատուկ բերել եմ մեր թաղապետարանի տված օգնությունը և հիմի ես ստեղ կարդելու եմ թող իրանք ամաչեն։ Տվել են 1.5 կիլոգրամանոց 2 հատ կաղամբ, 3 հատ գազար, 1 հատ բազուկ, 1 գլուխ սող, 1 կիլոգրամ խնձոր, 1 մակարոնի պաշկա, 5 կիլովանոցա, թե կիլովանոցա, 1 լիտր ձետ են տվել, 10 ձու, 10 հատ վաֆլի քառակուսի, այսպես փոքրիկ վաֆլիները, մի հատ հաց, մի տուփ անձեռնոցիկ և 2 հատ փոքրիկ, երկուսի իրար հետ 600 գրամ է եկել երշիկ, բարի սամարացի երշիկներից, խնդրեմ, հողեր ազատագրած ազատամարտիկներին են տվել, աչատնակ թաղամասում, իրար վրա, որ գումարը հաշվել են, 4700 դրամ փողադարին։ 5 ամիս դե արի ապրի, ազատամարտիկի ընտանիք։ Երկրորդ խմբի էլ հաշմանդամ եմ, թոշակը ստանում եմ, տան վարձ եմ տալիս, 120,000 տան վարձ եմ ուծում ես, չհաշված գազա, լույսա։ Ահա մեր վարչապետի պահած ժողովուրդ, 90 միլիոն դոլարից են խոսում, որ բաժանել են, չէի մանում քանի միլիարդ դրամից են խոսել, որ փողեր են բաժանել, ում են տվել, բանկերին, ու չեմ էլ թաքցնելու, 3 միլիոն 800 000
բանկերին վարկ եմ տալիք։ Երկու տարվա մեջ սոցիալական վարկեր ենք վերկել ես եւ իմ տղայի ընտանիքը իրար հետ ենք ապրում։ Ոչ մեկն էլ չի աշխատում, ոչ կինն աշխատում, ոչ ինքը, ոչ աղջիկս աշխատում։ Գործատեղերը փակած, եւ կոպեկ էլ չեն տվել։ Ես քանը կարամ ասեմ, Մարիամ ջան, շատ ենք մենք ջղայնացած։